հարգելի հանդիսատես։ Մադամ Միսիե, հիշում եք Դոն Ժուանի վրա ներկայացման վերջում երկուսով որոշեցին գալ Մարսել։ Մարսել, ծով, արև, սիրուն աղջիկներ, Էլմեն, երկու, Էլի։ Լա, այնքան բան մեզ հետ պատահեց, այդ ամեն ինչը իմանալու համար անպայման պետք է գաք ու դիտեք ներկայացումը, եթե չգաք, կնեղանաք։ Շատ քիչ։ Դոն Ժուանները Մարսելում, նոր կոմեդիան Ստանիսլավսկու անվան ռուսական թատրոնի շենքում, սեպտեմբերի 29-ին և 30-ին։ Սպասում ենք բոլորիդ։